Սպիսով, կարծեք թե հաստատվում է հունիսի վերջին Սանկտ Պետերբուրգում Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների առաջի կահանդիպման mass-ինտերակտիվությունը եւ առաջի կար օպեններին այդ հանդիպումից հնարավոր ակնկալիքների շուրջ ես զրուցելու եմ ազատ դեմոկրատներ քուսակցյան փող նախագահ քաղաքագետ Անուր Սեդրակյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Սեդրակյան, շնորհակալ եմ Ձեր հրավերը ընդունելու համար։ Տիկին Սեդրակյան, կարծեք թե այլևս հստակեցվում է, որ հունիսի վերջին շին Սանկտպետերբուրգում կայանալու է հանդիպում Վլադիմիր Պուտին, Իլհամ Ալիև եւ Սերս Սարգսյան ֆորմատով։ Դուք ինչ ինչպես եք գնահատում ընդհանրապես այդ հանդիպման հնարավորությունը եւ դրա անցկացումը Ռուսաստանում եւ նաեւ այդ հանդիպումից առաջ տեղի ունեցած այսպիսի տեղեկատվական հակասական արտահոսքերը։ Դե նախ որ թիկատվական արտահոսքերը հակասական են արդեն նշանակում է որ որոշումների տար아ձայնություններ կան ովում հետ է համաձայնեցնում համ, այդ որոշման ալգորիթմը հայտնի չի դեռևս հասկանալի չի կարելի ասել որ միգուցե սա իսկապես համատեղ գործունեության փորձ է եւ դրանից է բոլոր այդ տեղանկային եւ ժամանակային տարընթերցումները օտով մենք գիտենք որ եվրոպան բավականաչափ նե բյուրոկրատ երկիր է, որը արևմուտքը բավականաչափ երկար է համաձայնեցնում մի տարբերություն Մոսկվայի, որը միանգամից Զանգում եւ Զանգում եւ կանչում է մի գույց է այդ տեսանկյունից կարելի է դա այդպես դիտարկել։ Ես ավելի չէի խորանա, թե որքանով է դա համաձայնեցված process կամ process, որը թույլ է տալիս Պուտինին եւս մի փոքր իրեն դրութիան տերզ գալ, որտեւ լրիվ Գրադաբարի նախաձեռնությունը ամենից տպավորություններ վերջին ժամանակներում, որ լրիվ սպրդումը ռուսաստանի վերահսկողության տակից։ Եվ մենք արդեն տեսնում ենք քայլեր, որոնք ցույց են տալիս, որ Ռուսաստանը փորձում է, է վերականգնել Հայաստանում իր սասանված դիրքերը։ Ես չէի ուզի ասի կորուսված, բայց իհարկե սասանված նախ ունեք հոփ համազանայներ ոչ միայն տեսեք ոնց է սկսվում նախ եւ առաջ միշտ գործիչներ օրինակ ազգային ժողովի փոխնախագահ հայտարարում է որ չի կարելի լինել ռուսատիաց դրան միանում է ексպերտների մի այսպես երկչախումբ որոնց չսման խոսել ինչ որ ռուսոֆոբիկ բաների մասին, դրան միանում է ռեգնումը տպված մի հոդված, որ կան Հայաստանի մեջ լիքը ռուսաֆոբներ, դա գաղափարական հողն է ռուսական ռոպոպագանդայի, որ մենք հիանալի գիտենք։ Երկրորդ, կամ երկրորդ։ Սկսում են Հայաստան ժամանել, այնտեղ երկար չափած ոչ մի Հայաստանի այսպես կենսական քննքին երկար չմասնակցած գործիչներ Թե Ղարաբաղ, թե Հայաստան, որ նշանակում է Սամեյ Բաբայանին, հա եւ ասենք Արմեն Գևորքյանին, որոնք երկար չեն բացակայել հանրապետությունից Եվ ուրեմն նրանց ժամանումն էլ նույնպես կարելի դիտարկել այդ կոնտեքստում։ Երորդը իհարկե արդեն Արամ Մելիքյանը կարծեք 1 տարիի ընթացքում։ Եվ բանը, եւ դա, ասենք, երկրորդ էտա փա ամենակարևորը, դա արդեն հոբ համաձայնագիրն է, այս 3-ը արդեն վերահսկողության տարբեր աստիճաններն են, հոպը իհարկե դա լուրջ վերահսկողության տարբերակն է։ Այնուամենայնիվ Տիկին Սեթրակյան, եթե դուք տակ հոբ համակարքի շուրջ բանակցությունները 2 տարի է ընթանում է եւ որքանով է ճիշտ դա կապել այսպես գործընթացի հետ։ Գիտեք, երբ որ բանկությունները 2 տարի են ཐանում են, իսկ համազանագրի ստորագրվել է անցած դեկտեմբերին։ Այո, իսկ եւ հետո Հանքարտակի կամ նորից ջրի երես են դուրս գալիս, չէ՞, կան այսպիսի լատենտ համազանագրեր, որոնք սպասում են իրեն ժամին, իդե մենք այդպես ուրիշ համազանագրեր ունենք Եվրոպայի հետ այսպես մտադրությունների պրոտոկոլի համազանագրերը, որոնք ամեն վաղքան կարող են ստանալ Այլ հնչեղություն։ Մենք ունենք բուն տեստագի այդ գենոտիպ CD համաձայնագիրը, որը մի անգամից դուրս եկավ ջրիերից, այսինքն մենք հասկանում ենք, որ նախապատրաստությունը տևում է երկար, բայց հենց որ դրանք հեռու էին։ Հարմար է ակտիվ փուլ նշանակում է եկել է ողա, որ նրանք մտնեն ակտիվ փուլ։ Այ հենց այդ ակտիվիզացիան շատ հաճախ այդ էքսպերտային միջավայրում սկսում են այդ թվերով ասել, բայց դա շուտ երեղել, դա շուտ երեղել։ Հենց դրա համար էստեսում ենք համաձայնագրերը ինչպես նշեցիք ռուսաստանը փորձում է վերադարձնել իր ազդեցությունը եւ վերահսկողությունը Ղարաբաղյան կոնֆլիկտի նկատմամբ այո ապրիլյան քարորյայից հետո նաեւ հնչեցին հայտարարություններ մասնավորապես լավրովը հենց Երևանում խոսեց որ Գերմանիա պետք է անի քայլեր ավելի մեծ ցործուն այս հարցում բայց ուզում եմ հիշեցնել որ նախորդին է Գերմանիայի կողմից Անգելա Մերկելի կողմից հատուկ ֆիքսվեց որ ռուսաստանը ունի առանձնակի եւ բացառիկ նշանակություն Ղարաբաղյան հակամարտության կառկավորում հարցում։ Հիմա այ այս իրավիճակում դարձյալ Ռուսաստանի եւ Պուտինի Հովանու ներքո հանդիպումից ի՞նչ կարող ենք ակնկալել։ Գիտեք, դիվանագիտական բառապաշար կա։ Այդ դիվանագիտական բառապաշարը միշտ ենթակա է վերծանման։ Այսինքն երբ որ ասում են դու մեծ նշանակություն ունես, կամ ասենք մեծ քայլեր կարող ես կատարել, դա նշանակում է, որ Ահա իմացիր, որ եթե այդ process-ը խփանող գործընթացներ լինեն, մենք հասկանում ենք, թե ինչ դերակատարում դու կարող ես ունենալ այդ խփհամա մեջ, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ դիվանագիտական կընջ្រետությունը այդ հարաբերությունների ակնհայտ է բոլորին։ Այսինքն, միայն ՆԱՏՕ-ի շուրջը կոնֆլիկտ կա, չէ՞, Եվրոպա եւ Ռուսաստան եւ բացած, եւ եթե դա նույնիսկ ոչ մի բան չանես, բավական է ռուսական հերոստալեկներն այս ամբողջը գնում են այդ թոքշոուները, որոնք նա այսպես լցոնում են ուղերները եւ այնտեղ ներկան եւ եվրոպայ ներկայացուցիչներ մասնավորապես լեհաստանի եւ բան բալթյան երկրների եւ ասենք ամերիկացիներ Խոսքը գնում է այն մասին, որ նշանակությունը հետևյալն է, որ բոլորը գործեն միահամուր, այսինքն, որ համանախագահները չփորձեն խաղալ իրենց խաղերը։ Միջև հիմա մենք ունացել ենք էսպես, չէ՞, Ռուսաստանը փորձել է խաղալ իր խաղը։ Վերջին բլից գրիգը դա այդ խաղի արտացոլման արդյունքն է։ Բայց կարծեք Վիեննայի հանդիպման ընթացքում ձերբերված համաձայնությունը մասնավորապես սահմանային հետաքննության մեխանիզմերի եւ մոնիտորինգի մեխանիզմ <pues> <-mayı> <anal town> <dele> ների ներդրման հետ կապված կարծեք թե ծույց տվեց որ կա գոնե այս փ <li> <li>այս միասնական մոտեցումը ռուսաստանը կարծեք ընկրկել է իր դեմ լինելուց այսքան այս եկեք չմորանանք հա վիեննայի հանդիպմանը նախորդող բոլոր հանդամանքները Այսինքն այն, որ պլանավորվել է գլիցկրիկ, այն, որ միանգամից տեղի են ունեցել հարձակումները, այն, որ ցանկը չեր մատակարարվել Հայ... Հայաստանին, այն, որ ցանկեր մատակարարվել Ադրբեջանի, որ հեղաշվության տվյալներ չեն դրամադրվել։ Այսինքն այն ժամանակ գնում էր եւ էմոցիոնալ, եւ մարդկային, եւ կամային ճնշում Մոսկվայի վրա, որը այդ պահին այո, ընկրկել էր։ Mm -hmm. Հիմա ես ցույց եմ տալիս հակառակ գործընթացը, որտեղ երևում է, որ ուժերը վերաթագնվել են, վերայս կողությամ մեխանիզմները էլի փորձում վել, ուր, են աշխատել։ Ուրա, ուղղակի ամբողջ խնդիրն է, որ քաղաքական իշխանության խոհեմությունսը կախված է կաղված, կաշխատեն այդ վերահսկողության գործիքները նորից mm -hmm. մեզ բերելով հերթական բլիցկրգի փորձին որովհետեւ եթե մենք խաղանք նույն սցենարը մենք ունենանք նույն արգացումը սահմաններին իսկ դա անթույլատրելի է yeah. ուղղակի անթույլատրելի է Հիմա երբ ինչպես Դուք եք ասում Ռուսաստանը վերականգնում է իր ազդեցությունը եւ ուժերը, այս իրավիճակում ինչի կարող ենք սпасել։ Օրինակ, Մոսկվայում, Մոսկվայում, Մոսկվայում Ադրբեջանի դեսպան Բյուլբուլոգլին մասնավորապես ասել է, որ այդ հանդիպումը կարծում է, է կկայանա եւ նշել է, որ դա շատ կարեւոր է իրենց համար, որովհետեւ ինչպես ակնկալվում է այդ հանդիպմանը պետք է որոշվեն այն ուղենիշերը որոնցով կընթանա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հետագա զարգացումը։ Այսա ինչպես կարող ենք վերծանել։ Արդյոք խոսքը գնում է նոր փաստաթղթի, նոր ուղին միջնեմասին։ ու Սա քոչում է քաղաքական նյութատեսի գործընթաց։ Ա ուրեմն Ադրբեջանը արդեն բաց տեքստով ասել է, որ Մոսկվան իրեն որոշակի խոստումներ է տվել։ Ի՞նչ արդեն որ երկու անգամ է ասում։ Այդ արդեն։ Եվ նույն ձևով Հայաստանը հիշեցնում է Մոսկվային, որ այն որ ինչպես ասում ռուսները, նամի նուտիчку մենք បាន ենք։ Մենք ռազմական դաշնակիցներ ենք, ռազմավարական նույն ծրագրով միավորված եւ պատրաստվում ենք այդ ծրագիրը ընդլայնել հանձնելով նաեւ օթը։ Հիմա, տեսեք երկու կողմից մարդիկ խոսում են ծախստումների մասին եւ ընդ որում արդեն խոսում են ոչ թե առանձին-առանձին, այլ ծահայթ։ Հիմա Ռուսաստանը ինչպես ասում են, պատկերավոր ասած մնացել է երկու քարի առանքում, հիմա նա պետք է նախ որոշի ով է իր թիմի տշնամի եւ ով է իր թիմի դաշնակիցը ես ասում եմ այնտեղ ունի քան ռադիկալ խայլեր կան օրինակ ասենք այդ պաշտպանական տարածքի մեջ Ղարաբաղին գրկում Ղարաբաղի լրացուցիչ հակաօդային պաշտպանության յերաշխիկներ տալը որ ռուսաստանի ձեռքին է չեմ խոսում ֆինանսական եվրազմական օկնության մասին, որովհետև դա այլևս ակտուալ չի, որովհետև մինչև հիմա մենք հաշվում ենք, որ ինչ եղածն են ուշացվելը, այլ չեմ ասում մնացյալի մասին։ Դրա համար եկեք մտածենք, թե ինչպես է կարողանալու Ռուսաստանը այդ երկու ակնկալիքների միջև տեղավորվել, ում է ընտրելու եւ մեր դիվանագիտության եւ մեր քաղաքականության խնդիրն է, որ ինչ որոշում են Անտոնի Ռուսաստանը, ասենք Ում են entry entrinə Հայաստանին թե Ադրբեջանին, որտեւ պետություն է, դա իր խնդիրն է, ում են entrum, դա լինի բացահայտ։ Դա ամբেশ չէ լինի։ Ռուսաստանը այդքան միաշերտ քաղաքականություն կտանի, որ ընտրի Հայաստանին կամ Ադրբեջանին։ Ես կարծում եմ, որ հենց ամբողջ խնդիրն այն է, որ նա չի ուզում կորցնել ոչ մեկին։ Դե ասեմ, ց այսօր նրան հաջողվել էր վարել այդպիսի երկակի քաղաքականություն, որ նորմալ է պետության համար։ Իս կոմплеเมնտարիզմ ինչպես ասում են։ Իս ինչու պիտի չհաջողվի առաջիկամ, որ Հայաստանը արդեն իր հոմը արդեն բլիցկրիգը չի հաջողվել։ Եվ հիմա Հայաստանը ունի իր ակնկալիքները Ադրբեջանը իր Նրանք երկուսն էլ բացահայտորեն այդ ակնկալիքները հաստ- հասձագ, հաստի ագրում են ոչ թե միմյանց, մի որտեղ ժամանակի Ռուսաստանը, հուսաստան, այո, Ռուսաստանին հաջողվաներ էնպես անել, որ երկու հոկի այդ բոլոր իրենց խնդիրները, ծշնամությունը հաստիագրեն միմյանց մի եւ ինքը լինի արբիտրի դերում։ Արդեն Ռուսաստան արբիտրի դերում չէ։ Արդեն Ռուսաստանը մտել է այդ երանգունի մեջ եւ ամեն մեկը մի կողմից նրան հարցադրումներ են տալիս։ Հիմա տեսնենք, ի՞նչ է պատասխանը լինելու վերջնական եւ բացահայտ։ Բայց հետո կա երկրորդ քայլը որ ինչպես Եվրազեսը հա ինչպես Զենքի վաճառքը դա հանրությանը չսկսի չսկսեմ փաթեթավորել որ դա ասենք ամենամեծ օգուտներ հայաստանի համար դա ամենավատ բանն է որտեղ տեսեք մենք ունենք կեղծված քաղաքական պարտությունների հիբրիվ հաղթանակ ներկայացնելու նախադեպեր սինքս կսկսած եւ ռազեսի տնտեսական բարգավաճումից վերջացած նրանով որ ցանկի վաճարքը ընդհանමණ բիզնես է ես էլի եմ հարցադրում տալիս այն մարտիկ ովքեր դրա մասին ըտնում էին տարբեր մակարդակներով էքսպերտայինից մինչև իշխանական ինչուց այսօր հրապարակային բացատրություններ չեն տալիս չէ՞ որ ասենք եթե հանրությունը չի պահանջում դա դեռ չի նշանակում որ այդ պատասխանատվությունը չի մնում դա մնում է չէ և ընդհանրապես պատմական քաղաքական եւ դիվանագիտական սխալների պատասխանատվությունը կրում ենա ովոր այդ քայլերի Ա այսպես ասած իրականացման ըղին էր կանգնած իդեպ ասեմ բայց այդ նույն էքսպերտային շրջանակներից էլ հնչում է հակառակ հարցադրումը եթե դուք կտակ հնջեցնեմ եւ ուգեմ օրինակ նշվում է որ այս ժամանակին ԵՏՄ-ին անդամակցության անդիմախոսները ամեն հարմար առիթով ասում էին որ մեր անդամակցությունից ամիջապես հետո մաքսագետեր պետք է դրվեն Հայաստանի եւ Ղարաբաղի միջեւ եւ այդ պիսով նկարագրվում էր թե ինչ շատ վատ հետևանքներ է լինելու դրանից Ղարաբաղի համար ինչպես տեսանք դա չէ Ես կարծոք կարծում եմ, որ այդ մաքսակետերի տեղադրումը, այսպես ասած, չի ղավ մի բարձ պատճառով, որ գործում է մի ուրիշ սցենար, որտեղ Ղարաբաղի եւ Հայաստանի մեջ, այլ եւս մաքսակետ, այսինքն գործում է բլիցկրիգի սցենարը, ինքը կար ծրագրված էր եւ այլինչ իմաստ ուներ մակվասակետը դնելու, երբ որ արդեն ամեն ինչը որոշված է։ Հզես հիմա այս միասնական հոպի շուրջ համազինագրի հաստատման դեպքում ինչ սցենար է գործում կոնկրետ Ղարաբաղի մասով։ Ես ճիշտն ասած, չեմ ուզում ընդհանրապես խոսել այդ հոպի այսպես մոտալուտ իրականացման մասին, իբրև վերջնական ճշմարտություն։ Էկեք այն ամեննին հասկանանք, որ դեռ չի նշանակում, որ եթե ինչ-որ մեր իշխանական շրջանակները այդպես էլի նույն զավփնույ երանդով թմբկահարում են հոպա դա չի նշանակում դեռ պետք չի դրան դիմակալ որովհետեւ գիտեք Ղարաբաղի mass-ով ես դեռ չգիտեմ եթե ինչ ռեսուրսով 20-30 ժղաձկվողներով մարգինալ ինչպես ազգային ժողովի կազմը հաշվի առնելով կարծում եք դրա համար է աշխատում դրա համար է աշխատում տեսեք Ղարաբաղյան այդ ապրիլյան դեպքերը ուղեկտրական փոփոխություն փոփոխության եթարկեցին մարդկային մտածողությունը հանրային մտածողությունը այսինքն տեղաշարժ արդեն անվերապահ եղել է իսկ ընտրական արդեն... ուսակցության մտածողությունը դե հենց է տա իմ ասածը այսինքն արդեն այն մարդիկ ովքեր պիտի այդ որոշումը ընդունեն չեն կարող ասել որ ժողովուրդն այդպես է մտածում եւ նա մեծ այդ համահամ չէ բացարձակապես արդեն ժողովուրդը համահամ չէ Արդեն էքսպերտային շատ շրջանակներ, որոնք նեյտրալ վիճակում են, համահույն չեն։ Արդեն նույնիսկ ամենա այսպես սահմանի վրա գտնված գյուղացին Արցախում ապրող շատ մարդիկ արդեն հասկանում են, որը որից հետո է եւ գիտեն թե ինչա հետեւում, այսպես ասած այդ քաղաքականության հետեւանքն են, այսինքն հանրապետական կուսակցությունը արդեն դի հասկանա, որ ինքը ճուն է քաղաքարտը, որ կարող է շորքալ եւ ասել Դուք չեք հասկանում, որ ձեր շորթի 90% -ը ուզում է պաշտպանված լինել այսպես ռուսական բանակի կամ հոպի կողմից։ Այլևս այդ գործը ուի փակվել։ Չէ, բայց հիմա էլ շատ հագիստ ասում են, դիքինս է դրա։ Դե իրենք ասում են, բայց արդեն իրենք հաջորդ անգամ պետք է պատասխան տան ոչ մեր XA30 շղացկովների, այլ ոչ հանրության առջե։ Իս դա վտանգավոր է։ Շատ լավ, շնորհակալություն եւ վերադառնալով առաջի կհանդիպման հանդիպումից ակնկալիքներին, ինչպես հիշում ենք Վիեննայից վերադառնալիս Սերս Սարգսյանը ինքնաթիռում տված հարցազրույցում, նա եւ այսཔիսի հայտարարություն արեց, նշելով, որ հայական կողմից ցանկություն է հայտնվել, որտիսի մինչեւ հաջորդ հանդիպումը ճամանային միջադեպերի հետ կապված հետաքննության եւ մոնիտորինգի մեխանիզմները ներդրված լինեն եւ սա այսպես դիտարկվեց որպես նախապայմանի ինչը կարծում հայկական կողմը հետևողական կլինի այդ նախապայմանի իրականացման ուղությամբ եւ արդյոք մինչ այդ տեղ ունեցած զարգացումները Կասպերշիկի գրասենյակին դլայնումը եւ այլն բավարար է դիտում Չէ, դիսбаվան արի չեմ դիտում, ես կարծում եմ, որ այդ ամբողջ սահմանի տեխնիկական մոնիտորինգը պետք է իրականացվի կետ առ կետ, որովհետեւ եթե դու իրականացնում ես տեխնիկական մոնիտորինգ, դու բարձրացնում ես երկում պատասխանատվության սկալան, mm -hmm. այսպես կոչված միջադեպերի համար եւ հետագա զոհերի համար, իսկ դա մեզ համար շատ կարեւոր է, յուրաքանչյուր զինվորի կյանքը մեզ համար շատ կարեւոր է, եւ ինձ ինձ թվում է, որ մոնիտորինգը դա զրույցները չեն 21-րդ դարում մոնիտորինգը տա դա տեխնիկայի ներկայությունն է մոնիտորինգային գոտում։ Փառք հաստո հիմա կա բազմաթիվ վիրտուալ հնարավորություններ, որովհետեւ մոնիտորինգը իրականացվում ամեն է ամենամանրակրկտությամբ։ Ուրեմն հայկական կոմը ոչ մեն պիտի հետամուտ լինի, այլ ուղղակի parta-ը հետամուտ լինել, որ այդ մոնիտորինգը ժամ առաջ Ժամանակ է գտアドրվել։ Ես չգիտեմ, ես ինքս տեխնիկական հարցերում էքսպերտ չեմ եւ կոմպետենտ չեմ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ արդեն ժամանակն է այդ մոնիտորինգային Կորտուнтаցի մասին էլ հաշվետու լինել, որտեղ տեսնում եք մեզ մոտ շատ բաներ մնում է բարի մտադրությունների շրջանակում, այդպես էլ չիրականացվում, հետո ցնում է հոդը։ Կամ բարձրաձայնվում են որպես նախապայմաններ, կար ժամանակ անց առանց դրանց իրականացման արվում են հաջորդ քայլերը։ Եվ եւ այդ բոլոր հաջորդ քայլերը ցավոք արվում են ոչ հոգուտ մեզ։ Եթե դա արվեր հոգուտ մեզ, միգուցե կարլեր ասել, որ այ հիմա մենք դրա մասին լրացինք, ծածկադըmpոց անեցիք, իսկ ինձ ես կարծում եմ քաղաքականության մեջ ես այն ու